Պետրոսյան, ուզում եմ անդրադառնալ Վերին Լարսի խնդրին, այլ ընտրանք փնտրելու ուղղությամբ աշխատանքներ տարվում են թե ոչ։ Եվ երկրորդ հարցը աբխազական նույն հարցի շարունակություն, աբխազական երկաթգծի շահագործման ինչպիսի հնարավորություններ եք տեսնում առաջիկայում։ Շնորհակալություն։ Դուք գիտեք, որ ԶՈՏ պայմանագրային առումով արդեն իսկ գույություն ունի նոր սխեմայի մասին գրավոր համաձայնագիր, որի կողմ Հայաստանի Հանրապետությունը չի հանդիսանում, բայց բնականաբար մենք շատ հետաքրքրված ենք այդ նախագծով, խոսքը վերաբերվում է Վրաստան, Ռուսաստան և շվեցարական ընկերություն եռակողմ համաձայնությանը, երբ շվեցարական ընկերությունը պայմանականորեն պետք է օգնի, որպեսզի վրացական և ռուսական մաքսային ծառայությունները հնարավորություն ունենան իրենց գործառույթները իրականացնել։ Մոդելը հետևյալն է, որ նրանք պետք է Վրաստանի տարածքում կապարակնքեն բեռները, Ռուսաստանի տարածքում վրաց մաքսավորների ներկայությամբ և նրանց հետ համագործակցելով, իսկ Ռուսաստանի տարածքում արդեն պետք է հանեն այդ կապարակնիկները արդեն ռուսաստանցի գործընկերների, մաքսավորների ներկայությամբ և համաձայնությամբ։ Սրա հետ կապված համաձայնությունները կնքված են, և ասելի եմ ասում, Հայաստան այս համաձայնության կողմ չի, բայց բնականաբար Հայաստանը շատ շահագրգռված է, որ այս նախագիծը իրականացվի, մեր ռուսաստանցի գործընկերները հավաստիացնում են, որ իրենք պատրաստ են և իրագործելու են ծրագիրը, մեր վրացի գործընկերները նույնպես հավաստիացնում են, շվեցարական ընկերությունը ասում է, որ իրենք նույնպես անելու են, այնտեղ հիմա ենթակառուցվածքների խնդիր կա և այդ ենթակառուցվածքները պետք է պատրաստվեն։ Ցավոք ելի եմ ասում, մենք կողմ չենք և խնդրի լուծումները մեր հասանելիության տիրույթում չեն, և մենք բնականաբար ակտիվ բանակցում ենք։ Ընդհանուր առմամբ մենք հույս ունենք, որ այս մեխանիզմը կաշխատի։